վերցնում եք հոբուկը, այս հետ տեսեք կա սուրքիտ և կա հետև, հետևի մաս, այդ տեղից մտցնում ենք ու շատ զգոշ, որպես ինքը չկոտրվի, ինքը չշարժում ենք, տեսեք ինքը այդ կան էլ հեշտ չի կոտրվում ու թետև այսինց փորձում ենք, ահա, կիսվեց, հիմա տանակի շարժումով թետև, որպես զգոշ անենք, տեսեք ես շատ զգոշ եմ անենք. Վերցնում ենք էմուլսիա, երեխեք էմուլսիա, անպայման էմուլսիա, որտև էմուլսիան շատ լավ է կպցնում պայտը, կսում ենք երկու կողմից էլ համես ենք կսում, անպայման համել են։ Մի տեսեք, վերցնում ենք թելը, մկրատը, կտրում ենք իչ-որ մի չապի, հագուցում ենք լավ, տեսեք այսպես, մի ալտել անենք, որ լավ լինի, որ ընդերս դուրս չգա, և կպցնում ենք, տեսեք ինչ ենք անում, նախ մեր մի ալտել փորձենք, և որ կողմից, այս որտեղից, որ մենք բացել էինք, այնդեղ տնում ենք և միասում ենք իրար, պարզը ձեզ, տեսեք քանի որ հագուցել ենք, ինքը դուշ չի գալիս, ինքը պրում մնում ենք, տեսեք դժվար է, չէ, տեսեք ինչ պտի նշանառություն ունենանք, ու եթե ես երկար պահեմ, նայեք, ինքը ավելի է չէ դժվարանում կպնելը, իսկ եթե ես կարջ եմ պահում, հեշտանումա կպցնելը, չէ, ահա, ոպա, դենց արա, ահա, բասվեց, տեսակ էրեխ էք, ահա, բասվեց, կարս մի չին է հանես, զգուշ, զգուշ անգոս մատըտ պչում նասես, այատից, այի, այի, այսենց, ահա, թե� Ես ինչ հիշտ է հիմ թե։ Երեխ։ Երեխ։ Ես պտտում եմ։ Պտտեցինք։ Իմացար չի ինչ ամարին ոլում։ Այմ։ Որպեսի իրանք իրար պատատվեն չէ, թե չէ չեն պատատվեն։ Այ հիմա տեսեք ինչ ամարին։ Ահա, տ Ես ձեր լավ հագուցում ենք, դու, այս տեղ դիր, ահա, են է վերցրում, դիր վրա, նայենք, ահա, տեսակ երեխ եք, մենք իրար հագցրեցինք, դարնում, միատ շերեղ կարծում մի վախեցինք, Հա, ճարվում է չար խոպան, տեսեք, չարի ոտ պախում է, այո, չարը ձայնից պախչում է, ճարը ձայնից պախչում է, չարը ձայնից պախչում է, այս ձայնից պախչում է, սպասիք, հերտով, հերտով, միատ նայն, չխջջվի, իրոպե, նշան բրնենք նոր, կաննենք, դժվար է չէ, հլու դուք խաղաց եք իրանին։ Հաղա, հաղա, այդ։ Ooh, I see it.
միաձեր եմ տալիս։ Հո։ Որը գնաց, ես գնաց, ես գնաց։ Ես իմ խպերում ուրեր, չէ։ Պարզած ես։ Այո։ Դտասնելում չի լինում, նայեք, դժվարը, ոխ։ Կարեք սենց անեն։ Կարա։ Նշան բրնում նոր։ Ահա, են կողմի վրա ինները միադել հարա։ Ահա։ Կտացրում, այ ապրես։ Մի վախեցի։ Այ դինց։ Thank you.